Նա էր լույսը։ Աստված նրանով ստեղծեց ամեն ինչ և առանց նրա ոչինչ չստեղծեց։ Կյանքը նրանով սկիզբ առավ։ Լույսը կյանքն էր, այո, կյանք մարդկանց համար։ Լույսը, որ փայլում է խավարի մեջ, բայց խավարը չկարողացավ հասկանալ նրան։ Նա էր ճշմարիտ լույսը, որ աշխարհ գալով լուսավորում է ամբողջ մարդկությանը։ Նա աշխարհի մեջ էր, աշխարհը նրանով ստեղծվեց, սակայն աշխարհը չճանաչեց նրան։ Նա եկավ իր իսկ ստեղծած աշխարհը, բայց իր իսկ ստեղծած մարդիկ չընդունեցին նրան։ Լույսի մասին էր, որ հայրը վկայեց ու ասաց. «Ահա իմ սիրելի որդին, որի վրա է իմ ամբողջ հաճությունը, նրան լսեցեք»։ Հովհաննեսը նույնպես վկայեց ու ասաց. «Ահա Աստծո գառը, որ վերացնում է աշխարհի մեղքը»։ Երբ Երուսաղեմ էր գնում, ամբողջ ժողովուրդը աղաղակում էր. «Ովսաննա, Ովսաննա Դավթի որդուն, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը, Իսրայելի թագավորը»։ Բայց այժմ այդ նույն ամբոխը աղաղակում էր և միաբերան գոչում. «Խաչեք նրան, խաչը հանեք նրան»։ Առաջ անցիր։ Կանգնիր։ Հաչդ վերցրու, կարծում ես ես պիտի տանեմ քո փոխարենային։ Դու, այո դու, այստեղ արի, ինչ ես նայում, վերցրու և օգնիր նրան։ Վեր կաց։ Առաջացիր։ Ասում էիր թագավոր ես։ Թագավոր չեմ։ Թագավորիր, թագավոր։ Ահա հիմա թագավոր ես։ Դե հրամայեք ձեր մեծություն ինչ պիտի անեմ։ Թագավոր։ Դե գնա եւ թագավորիր։ Բայց այս անգամ խաչի վրայից։ Գնա տեսնեմ ինչպես ես ինքդ քեզ օգնելու։ Նա գնաց խաչվելու, գնաց իր վրա կրելու մարդկության մեղքի պատիժ, գնաց վճարելու մեր բոլորի փոխարեն, գնաց մեռնելու։ Դժվար է ճանապարհ։ Երկարին, որով նա անցավ, սակայն անցնում էր հստակ, հաստատուն քայլերով, հաստատ որոշմամբ։ Ես կանեմ դա, կանեմ քո համար, կանեմ քո փոխարեն։ Նա գնում էր, հանդիպելով հայացքների, աչքերի, որոնց մեջ կային հարցեր, ինչու՞մ էր, կարմի գուցե զղջում, կային կարեկցանք, ցավ, թախից, բայց չկար օգնություն։ Գնում էր նա և հստակ գիտեր, գնում էր մորթվելու, գնում էր լինելու զոհ հավիտենական, զոհ, որով կազատի ինձ, կազատի և քեզ, կմաքրի մեզ ու ամբողջ աշխարհին։ Եվ երբ հասավ վայրը որոշված, թվում էր, թե չկա ոչ ոք, թողել էին նրան, լքել, հեռացել,
անգամ հայրը թվում էր չկա։ Բայց ուժեղ էր նա, ուժեղ էր կամքը նրա, մեծ էր սերը նրա սրտի, որը ստիպեց նրան գնալ մինչև վերջ, սիրել մինչև վերջ։ Ու խավարը պատեց աշխարհին։ Եվ խաչը բարձրացավ մենակ էր, լքված, պահում էր նրան լոքսերը սրտի, որն ուղված էր ինձ, ուղված նաև քեզ։ Եվ հնչում էին բառերն այս սրտից, սիրում եմ ես քեզ, սիրում եմ հոժար, խաչվում եմ հոժար, մեռնում եմ հոժար, մեռնեմ որ ապրես Հավիտյան, սիրում եմ ես քեզ, ապրիր Հավիտյան։ Եվ խավարը պատեց աշխարհին, փորձում էր պահել նրան, պահել իր ներսում, պահել սերը անսահման, սակայն ապարդյուն։ Թվում էր տարավ հաղթություն, վերջ, չկար էլ սերը անսահման, սակայն կատարվեց և մահը պարտվեց։ Ալելույա, կենթանի է, քանի որ խավարը չկարողացավ հաղթել լույսին։ Կենթանի է, որովհետև մահը ու դժողքը պարտվեցին, չկարողացան դիմակայել նրա ուժին ու զորությանը, գերեզմանը չկարողացավ պահել երկնային թագավորին, չկարողացավ պարունակել այն մեծագույն սիրուն, Հիսուս Քրիստոսին։ Նա հաղթեց, Քրիստոս հարյավ, նա խոստացավ ու ազատեց մեզ մեղքի ու մահվան իշխանությունից, քանդեց անեծքի կապանքները, բացեց դուռը երկնքի, դարձավ միակ ուղին, միակ ճանապարհը դեպի Հայրը։
Եվ հիմա նա, ով լույսներ աշխարի, եկավ որ ծրի խաբարը սրտերի, նա, ով միակույսն էր, եկավ հույս բերեց մեր անհույս սրտերի։ Եվ վերջապես նա, ով կյանքն էր, եկավ որ հայտնի մեզ իմաստը կյանքի։ Գերին Թանձր խավարը դիրել սրտերին Քորուսն է ծերում սև խավարը մտքին Հայտնում ճշմարիտ իմաստը կյանքի Օրհնյալ է անունը քո Ճշմարիտ կարահե կյանքի հեղինակ դες բրկիչն ու այդքան օրհնյալ է անունդ Հիսուս Քրիստոս հարյավ իմերելոց Օրհնյալ է հարությունը Քրիստոսի Քրիստոս հարյավ իմերելոց Եկեք եւս մեկ անգամ բարձր ծափարենք հարություն առած Տերերի Տիրոջը եւ չօգնենք միմյանց տալ այս ավետիսը եւ ասենք Քրիստոս հարյավ իմերելոց Օրհնյալ է հարությունը Քրիստոսի ով մահուր է քո հայփոցը ով գերեզմանուր է քո զորությունը մեր Տերը կենթանի է նա հարություն է արել եւ սրանից լավ ու մեծ ավետիս կարծում եմ չկա նա մեռավ մեր մեղքերի համար եւ հարություն արավ
մեզ արդարացնելու համար։ Փառք մեր Տիրոջը, եւս մեկ անգամ ծափարենք եւ ասենք մեր Տերը հարություն է արել։ Հալելույա։ Հալելույա քեզ։ Արյալ է հավերժ փառավորված Տերը արյալ է Հիսուսը արքան է մեծարված Արյալ է հավերժ փառավորված Տերը արյալ է Հիսուսը արքան է Հարություն առած, փառավոր Աստված, քո սուրբ արյունով մահացեցի հաղթանակ այստեղ է Հալելույա Հալելույա Հալելույա
վրայից մեր քեզ բոլորն անցած քեզ հավատում եմ վերցրեց կասկածն ու վախերը կյանքն իմ ձեռքում է նրա հավատում եմ Բարձրացնենք դրոշը ասենք բարձրացնենք դրոշը մեր Տերը հաղթել է զահին կենդանի Դու մեզ տվել ես ազատություն Արկայությանը զորությունը հռչակում է ես հիմա Կենդանի է նա Այո, Հիսուսը կենդանի է բոլորս միացան Հիսուսը կենդանի է հարություն է արել Հիսուսը կենդանի է և ապրում է մեր մեջ Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Հիսուսը կենդանի է հարություն է արել Հիսուսը կենդանի է և ապրում է մեր մեջ Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Ես հավատում եմ Հիսուսին Եվ նա է Տերը իմ կյանքի Նա տարել է զորավոր հաղթանակ Եվ տվել հաղթանակը ինձ Եկ տոնենք հաղթանակը նրա Որ տարել է խաչի վրա Հիսուսը կենդանի է հարություն է արել Հիսուսը կենդանի է և ապրում է մեր մեջ Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Հիսուսը կենդանի է հարություն է արել Հիսուսը կենդանի է և ապրում է մեր մեջ Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Հիսուս Քրիստոսին Ես հավատում եմ Հիսուսին Եվ նա է Տերը իմ կյանքի Նա տարել է զորավոր հաղթանակ Եվ տվել հաղթանակը ինձ Եկ տոնենք հաղթանակը նրա Որ տարել է խաչի վրա Հիսուսը կենդանի է հարություն է արել Հիսուսը կենդանի է և ապրում է մեր մեջ Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Հիսուսը կենդանի է հարություն է արել Հիսուսը կենդանի է և ապրում է մեր մեջ Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Տոնախմբենք և ասենք Հիսուսը հարություն է արել Հաղթեց
հարություն է արել Հիսուսը հարանի է և ընտրում է մեր մեջ Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Աստծո բանակ բարձր երգենք ասելով Հիսուսը կենդանի է հարություն է արել Հիսուսը կենդանի է և ապրում է մեր մեջ Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Հիսուսը կենդանի է Հիսուսը կենդանի է հարություն է արել Հիսուսը կենդանի է և ապրում է մեր մեջ Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Հաղթանակ է նա մեզ այսօր պարգևել Ավելի բարձր ծափարի Տիրոջը Կենդանի Տիրոջը, զորքերի Տիրոջը Իմ Տերը հարություն է արել, ամեն Ամեն Սա ուրախանալու մեծ առիթ է, որովհետև նա հարություն արավ ինձ ու քեզ արդարացնելու համար Նա հարություն արավ դժոխքին ու մահվանը և թշնամուն ապացուցելու համար, որ նա է սկիզբը և նա է վերջը, ամեն Նա է կյանքը և առանց նրա կյանք չկա, ամեն Երբ որ նա աղաղակեց վերջ կատարվեցավ, նա տեսավ իմ ու քո փրկությունը Ինչ որ մեկին ասա տեսավ քո փրկությունը Մենք տեսանք Հիսուսին տանջված և շատերս հուզմունքով ենք նայում, ասում ենք, վայ ինչերով անցավ մեր Տերը, բայց պիտի խորապես հասկանանք, որ եթե ես մենակ լինեի, գիտեմ, որ ինձ համար էլ կգար։ Նա ինձ սիրեց։ Նա այնպես սիրեց։ Նա հավիտենական սիրով սիրեց։ Եվ այսօր նա այստեղ է իր հարուցյալ զորությամբ ինձ ու քեզ հանդիպելու։ Եվ այսօր մենք պիտի հռչակենք ու ասենք կատարվեց, մահը պարտվեց, իմ Հիսուսը կենդանի է և հիմա հոր աչքով նստած բարեխոսում է մեր բոլորի համար։ Ամեն բարձրացնենք մեր ձեռքերը որպես իրախտիքի նշան, ասենք այնքան շնորհակալ եմ քեզ Տեր, այնքան շնորհակալ եմ քեզ Տեր, այնքան շնորհակալ եմ քեզ Տեր։ Դու համաձայնեցիր իմ փոխարեն մեռնել, որ ես կյանք ունենամ ու ավելին ունենամ։ Դու մեր մեղքերի համար մեռար և մեզ արդարացնելու համար հարություն ունենար։ Դու հաղթեցիր դժոխքին, մեղքին ու մահին, որպեսզի քո ժողովուրդը բարձր գլխով կանգնի ու ասի, ով մահ, ուր է քո խայթոցը, ով գերեզման, ուր է քո զորությունը, իմ Տերը հարություն է արել, ինչպես որ խոստացել էր, նա հարություն է արել, նա հարություն է արել, և իր հարուցյալ զորությամբ այսօր մեր մեջ մենք պատվում ենք քեզ, դու մեր կյանքի թագավորն ես, դու մեր կյանքի թագավորն ես, դու մեր կյանքի թագավորն ես, մենք երկրպագում ենք քեզ, Տեր Հիսուս, իմ փրկիչ, քո մահվան մահը հաղթեցիր, իմ Հիսուս թագավոր, քո արյամբ ինձ դնեցիր, հաճի վրա
Հիսուսը հարություն արավ։ Եվ հիմա հոր աջ կողմը նստած բարեխոսում է յուրաքանչյուրիս համար։ Ամեն։ Եվ երկինքն ու երկիրը եւ ողջ ռեշտակները սուրբերը երգում են նրան մորթված գառնուկ արժանի է սառնելու ամեն փառք, պատիվ եւ գովասանք։ Երգում են նրան սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես, որ էիր, որ ես եւ որ գալու ես։ Ամեն։ Արի մենք էլ միանանք երկնքի մեծ բազմության ու ասենք. Տեր դու սուրբ ես, դու սքանչելի ես, դու փառավոր ես, ու չկա քո նման, մենք երախտապարտ ենք քեզ, որ մենք փրկված ժողովուրդ ենք, եւ քո անունն է կանչված մեր վրա, քո անունն է կանչված մեր վրա։ Շնորհակալ ենք այն հավիտենական կյանքի գրավականի համար, որ ունենք։ Դրա համար ասում ենք դու սուրբ ես, դու սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես։ Բարձրացնենք մեր ձայներով ասենք Տեր դու սուրբ ես, դու սուրբ ես, Տեր դու սուրբ ես, Տեր դու սուրբ ես, բարձրացնում եմ քեզ, մեծարում անունը քո։ Դու սուրբ ես, Տեր, դու սուրբ ես, բարձրացնում եմ քեզ, մեծարում անունը քո։ Նայում եմ շուրջս ու տեսնում բոլոր գործերը քո ձեռքերի, սքանչությունը քո, անացերը քո, որ փրկեցին ով իմ Աստված, ոսկերն ազոր է, որ պատմեմ, այն ինչ արել ես դու իմ մեջ, փառքի այդ ցոլքը, որ լսվում է իմ հոգու մեջ, սիրտս բացում եմ քեզ,
սուրբ ես, Տեր, դու սուրբ ես, բարձրացնում եմ ես, մեծարում անունը քո, Տեր, դու սուրբ ես, Տեր, դու սուրբ ես, բարձրացնում եմ ես, մեծարում անունը քո, Զորեն որ խոսեն, քո մեծ սիրո մասին պատմեն, քո սերն ու բարությունը, առանց ողորմությունը, ուզում ես փառաբանել, ասեն որքան սիրում եմ ես, քանզի արժանի ես դու ամեն փառքի, արժանի ես դու ամեն փառքի, ով Տեր ինչու սիրեցիր, ինչու այդչափ գթացիր, ինչու պիտի տառապեիր մեռնեիր, Գողգոթայի խաչի վրա, գովում եմ քեզ, գովում եմ քեզ, գովում եմ քեզ, ողջ պարկ ու պատիվը քեզ, սքանչելի փառավոր սուրբ եւ արդար, հաղթող նվաճող, հաղթական ու հզոր, բժշկող ազատագրող, վահան ու պատվար, բարձր աշխարհակ եւ հարազատի մնքեր, ամենազոր ամենուրեք վերահասարկա, Ալֆա Օմեգա Տեր ամեն ինչից սուրբ է, քո անունը, սքանչելի փառավոր սուրբ եւ արդար, հաղթող նվաճող, հաղթական ու հզոր, բժշկող ազատագրող, վահան ու պատվար, բարձր աշխարհակ եւ հարազատի մնքեր, ամենազոր ամենուրեք վերահասարկա, Ալֆա Օմեգա Տեր ամեն ինչից սուրբ է, քո անունը, սքանչելի փառավոր սուրբ եւ արդար, հաղթող նվաճող, հաղթական ու հզոր, բժշկող ազատագրող, վահան ու պատվար, բարձր աշխարհակ եւ հարազատի մնքեր, ամենազոր ամենուրեք վերահասարկա, Ալֆա Օմեգա Տեր ամեն ինչից սուրբ է, քո անունը, սուրբ է, սուրբ է, սուրբ է, քո անունը, սուրբ է, սուրբ է, սուրբ է, քո Այո, արժանի է, որ տված գարն ու կարնելու ամեն փառք ու պատիվ, ավելի բարձր ծափարենք եւ նորից տանք այս հրաշալի ավետիսը Քրիստոս հարյավ իմենելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի ծափերով օրհնենք Տիրոջը ասենք շնորհակալ ենք Տեր ամբողջ աշխարհը տոնում է Քրիստոսի հարությունը։ Սակայն գրեթե 2000 տարի առաջ ամեն ինչ այնպես չէր, ինչպես հիմա է։ Դա տոնական մի օր չէր։ Եթե տեսնելու լինենք ինչ կատարվեց Քրիստոսի խաչելության նախօրեին, մի գավառից մի երիտասարդ 30-33 տարեկան հանկարծ եկել էր եւ մեծ հեղինակություն էր սկսել վայելել ամբողջ Հրեաստանում։ Մարդիկ իրանց տներում խոսում էին այս երիտասարդի մասին։ Նա սկսել էր սովորեցնել եւ նրա ուսուցումները բավականին տարբեր էին նրանից, ինչ որ իրենք լսում էին մինչ այդ։ Այս երիտասարդը սկսել էր հրաշքներ անել։ Մարդիկ անգամ
իրանց կենցաղային հարցերով դիմում էին այս երիտասարդին եւ ասում էին խնդիր ունենք իմ ու եղբորս մեջ դատ վարիր, որտեվ ժառանգությունն են կիսելու եւ բոլոր հարցերով երբ որ Պետրոսը կարիք ուներ որևէ հարկ տալու գալիս էր նորից Տեր Հիսուսին էր ասում խնդիր ունենք այս ոլորտի մեջ եւ այնքան մեծ հեղինակություն էր սկսել վայելել այս Հիսուսը որ անգամ երբ որ ինքը մտնում էր Երուսաղեմ մարդիկ սկսել էին նրան ընկալել որպես խոստացված թագավոր որպես մեկը որի համար մարգարեաբար խոստացվել էր որ պիտի լինի այն միակը որ պիտի ազատարարը լինի Իսրայելի ժողովրդի եւ այս երիտասարդին արդեն Երուսաղեմ մտնելուց մարդիկ իրենց հանդերձները հանում էին եւ գցում գետնին փռում էին գետնի վրա արմավենու ճյուղեր վերծրած ճոճոնելով օդի մեջ ասում էին օրհնյալ է նա որ գալիս է Տիրոջ անունով Դավթի թագավորը Դավթի սերնդից եղող թագավորը նա մեծ հաջողություններ էր գրանցել այնքան հեղինակություն ուներ եւ այնքան պատիվ ուներ մարդկանց մոտ որ մարդիկ պատրաստ էին նրան որպես թագավոր օծել բայց կարծես թե այս հաջողությունը այդքան երկար չտևեց եւ այն Քրիստոսը այն Հիսուսը որ շրջում էր մարդկանց մեջ բարիք անելով եւ հազարավորների հիվանդությունները բժշկելով հանկարծ մի օրվա մեջ այդ նույն բազմությունը սկսում էր աղաղակել խաչեք դրան եւ ինչ էր կատարվում այս Հիսուսի կյանքի մեջ այս երիտասարդի կյանքի մեջ նա որ կարծես թե մեծ հաջողություններ գրանցել սկսեց զառիթափով իջնել եւ գլորվել ներքև նրան իր իսկ մտերիմը մատնեց նա ուներ 12 հոգի որ իր մտերիմների շրջանակն էին կազմում կային 70 եւս հետո կային աշակերտների մի մեծ բազմություն որ նրա ձեռքից կշտացել էին բայց իր մտերիմը նա ով 3 տարուկես իր հետ շրջել էր իր հետ նույն տան մեջ քնել էր վեր էր կացել այս իր մտերիմը իրան մատնեց կարծես թե ամեն բան ցախողում էր գնում յուրաքանչյուր մարդ իր կյանքի ընթացքում կարծես թե նպատակ ունի որ միշտ ձեռքբերումներ ունենա ինչ որ հետ թողի ինչ որ ազդեցություն սկսի ձեռք բերել ինչ որ հաջողություններ գրանցի իր հաշվին եւ այս Հիսուսը որ կարծես թե հաջողությունների գրանցման իր գագաթնակետին էր սկսեց ցախողումներ գրանցել նրան մատնեցին իր հակառակորդներին որովհետեւ Տեր Հիսուսը մրցակից էր դարել հոգևոր այդ ժամանակվա խավի համար եւ նա սպառնալիք էր դարձել այդ ժամանակվա հոգևոր խավին եւ սպառնալիքը նա էր որ իր հետևորդները կարող էին ավելի շատ լինել քան այդ ժամանակվա հոգևոր առաջնորդների հետևորդները ինչ կատարվեց արդյունքում ձերբակալություն կարծես մի հանցագործի եւ երբ որ Տեր Հիսուսը տեսնում էր որ թրերով ու նիզակներով եկել են իրեն ձերբակալելու ինքն ասում էր որպես թե մի հանցագործի եք եկել ինձ ձերբակալելու ես ամեն օր ձեր հետ նստում վեր էի կենում ձեր առաջ խոսում էի ու չէիք բռնում ինձ չէիք ձերբակալում իսկ հիմա թրերով ու նիզակներով եկել եք որպես մի հանցագործի ձերբակալելու կարծես մի ավազակ եմ որ մի մեծ ոճրագործություն եմ գործել ինչ կատարվեց արդյունքում նրան տարան բանտ դրեցին եւ սկսեցին ծաղրել զինվորները սկսեցին ստորացնել նրան ծաղրել ու անարգել այն հաջողությունը որ կարծես թե գրանցել էր այս Հիսուսը իջիկ դարձավ եւ նրան սկսեցին նսեմացնել եւ ծաղրում էին ու ծանակի էին ենթարկում ինչ կատարվեց արդյունքում նրան դատապարտեցին որպես մեղավոր նա ով երբևէ որևէ հանցանք չէր գործել նա ով անարատությամբ ու անբասիր վարքով ապրել էր երկրի վրա իր կյանքի ամեն մի օրը հանկարծ նրան դատապարտում են որպես մեղավորի եւ այն էլ մահվան են դատապարտում չեն դատապարտում ասենք որևէ ֆինանսական տուգանք վճարելու չեն դատապարտում ինչ որ տարիքի ինչ որ տարիներով ազատազրկման այլ դատապարտում են անմիջապես մահվան ու կարծես թե այն հաջողությունը որ կար պարտություն դարձավ ինչ կատարվեց արդյունքում սկսեցին խարազանել նրան գուցե շատերը տեսել եք այդ ֆիլմի տեսարանը որտեղ
խարազանվում էր Տեր Հիսուսը ու նրա մարմնից կտորներ էին պոկվում։ Անասելի տառապանք ու ցավ, եւ սա անում էին հռոմեական զինվորները եւ հատուկ դաժանությամբ Տեր Հիսուսին խարազանում էին։ Եվ սա դեռ քիչ էր։ Այս խարազանումից հետո նրան մատնեցին խաչակրության։ Ավազակների կարգին դասվեց, որպես մի ավազակի մատնեցին խաչակրության։ Եվ նա դատապարտվեց ավազակների շարքում լինելու եւ ավազակների հետ խաչից կախվելու։ Եվ այս ժամանակ, երբ որ ամեն ինչ պիտի կարծես թե հաղթանակի լիներ եւ ամեն բան իր կյանքի կուլմինացիայում հաղթանակ լիներ, ամեն բան հակառակ էֆեկտ ունեցավ։ Այն Հիսուսը, որ պիտի հաղթող լիներ, այդ ժամանակվա հասարակության յուրաքանչյուր մարդու կողմից ընկալվում էր իր կյանքի իրավիճակը որպես պարտություն։ Նա ով պիտի կարծես թե թագավոր լիներ, նա պարտված էր խաչի վրա։ Նա դատապարտված էր խաչի մահվան։ Եվ բոլորը նրա մասին մտածում էին, որ ինքը պարտվեց, ինքը ձախողվեց, ինքը տանուլ տվեց, ինքը չկարողացավ հաջողել։ Անկամ իր աշակերտները, որ իր կողքին էին 3 տարուկես, մտածում էին, որ ինքը չպետք է այդ ձևեղներ իր հետ, եւ ինքը պարտվեց։ Սատանան ինքն էլ տոնում էր Տեր Հիսուսի պարտությունը, որովհետև մինչ այդ նա հրահրում էր հանրությանը, որպեսի Հիսուսին խաչը հանեն, եւ այս հրահրումի արդյունքում, երբ որ Տեր Հիսուսին բարձրացրեցին խաչը, Սատանան ուրախանում էր, որ վերջապես կարողացավ այն միակ լույսը, որ երկրի վրա կար, այն միակը, որ երբևէ որևէ մեղք չէր գործել եւ իր կյանքում Սատանան որևէ տեղ չուներ, որ անգամ Տեր Հիսուսն ասում էր, ահա տեսնում եմ Սատանան երկնքից ընկնելուց եւ մարդու վրա որևէ բան չունի, մի հատ մեղադրանք չկա, մի հատ հենվելու կետ չկա, որ կարողանա իմ կյանքի վրա հենվի, բայց Սատանան որ տեսնում էր, որ այս միակ լուսավոր կետը երկրի վրա կա եւ այս լուսավոր կետը բարձրացրեց խաչ։ Եվ երբ որ բարձրացրեց խաչ, ուրախանում էր, որ տոնեց իր հաղթանակը։ Հիսուսի համար սա պարտություն էր կարծես թե, բայց միայն երկինքն էր տեսնում, երկինքն էր հպարտանում, երկինքն էր պարծենում Հիսուս Քրիստոսով եւ երկինքը այս կարծեցյալ պարտությունը դիտում էր որպես հաղթանակ։ Եվ ինչ հաղթանակի մասին է խոսքը։ Ուզում եմ կարդամ Կողոսացիս 2 գլուխ 10-րդ համարից։ Եվ դուք նրանով լցված եք, որ նա է ամեն իշխանության եւ պետության գլուխը, որով դուք թլփատվեցիք անձեռագործ թլփատվությունով մարմնական մեղքերի մարմինը մերկանալով Քրիստոսի թլփատությունով, թաղվելով նրա հետ մկրտությունում, որով հարություն էլ առաք նրա հետ Աստծո ազդեցության հավատքով, որ հարություն տվեց նրան մեռելներից, եւ ձեզ, որ մի ժամանակ մեռած էիք մեղքերում եւ ձեր մարմնի անթլփատությունում, իրան հետ կենթանացրեց բոլոր մեղքերը ձեզ շնորհելով եւ ջնջեց այն մեզ հակառակ ձեռագիրը հրամաններով, որ մեզ հակառակ էր, եւ նրան վեր առավ մեջտեղից եւ խաչապայտի վրա բևեռեց, իշխանություններին եւ պետություններին մերկացնելով հայտնապես խայտարակեց եւ նրանց հաղթեց իրանում, հաղթանակեց իրանում։ Այս կարծեցյալ պարտությունը, որ իր բոլոր ժամանակակիցները, իր աշակերտները, փարիսեցիներն ու սադուկեցիները, ամբողջ բազմությունը, որ աղաղակում էին խաչեք դրան, երբ որ կարծում էին, որ նա պարտվեց, իրականում սա մեծագույն հաղթությունն էր բոլոր ժամանակների եւ երբևէ տեղի ունեցած բոլոր հաղթանակներից ամենանշանակալիցը եւ ամենամասշտաբայինն էր, որ Տեր Հիսուսը իր խաչելությունով ձեռք բերեց եւ այս հաղթանակի արդյունքում Սուրբ Գիրքը այս կարդացած հատվածի մեջ ասում է, որ նա բոլոր իշխանություններին եւ պետություններին, սրանք երկրավոր իշխանություններ եւ տերություններ չեն։ Եփեսացիս գիրքը խոսում է 5 մակարդակի մասին, իշխանական մակարդակների մասին, որոնք հոգեվոր աշխարհի մեջ գոյություն ունեն, որ Սատանան իր թագավորության մեջ
կարգել այդ իշխանությունները։ Եվ Սուրբ Գիրքն ասում է, որ այս բոլոր իշխանական մակարդակները, որ կան հոգևոր աշխարհի մեջ, Տեր Հիսուսը սրանց նկուն արեց եւ իր ոտքի տակ դրեց։ Հաղթեց իր անձում։ Եվ մի հաջորդ բան, որ Տեր Հիսուսն արեց, գրված է, որ մեր բոլոր մեղքերը, որ մեղքերի համար հրամանագիր կար, եւ մեր մեղքերը ցուցակ ունեին։ Մեզանից ամեն մեկը իր կյանքի մեղքերի ցուցակը ունի։ Իր բոլոր հանցանքների եւ զանցանքների ցանկը ունի, եւ այս ցանկն այնքան մեծ է, այնքան ծավալուն է, որ Տեր Հիսուսը բոլոր անհատների, անցյալում, ներկայում եւ ապագայում եղողների բոլորի հանցանքի գիրը վերցրեց։ Եվ ինչ արեց այս հանցանքի հետ, Տեր Հիսուսը խաչապայտի վրա կամեց այս հանցանքները։ Եվ այս հանցանքները, երբ որ գամեց խաչապայտի վրա իր արյունով, երբ որ հանկարծ ցողվեց իր արյունը, թափվեց իր արյունը, այս հանցանքների գիրը ծածկեց։ Սատանան այլևս ուզում էր կարդալ, որ մեղադրեր մեզանից ամեն մեկին մեր հանցանքների համար, բայց չէր կարողանում կարդալ, որտեղ այդ հանցանքների գիրը թաթախված էր արյունով եւ ծածկված էր արյունով։ Ինչ արեց Տեր Հիսուսը։ Այն ձեռքերը, որոնք մի ժամանակ Եդեմական պարտեզում արգելված պտուղը քաղեցին, Տեր Հիսուսը այս ձեռքերը գամեց խաչի վրա։ Այն ոտքերը, որ մի ժամանակ Եդեմական պարտեզում սխալ ճանապարհ ընտրեցին կյանքի համար, Տեր Հիսուսը այս ոտքերը գամեց խաչապայտի վրա։ Այն անեծքը, որ կար Ադամի համար, որ Աստված ասել էր, քանի որ դու ընտրեցիր մեղքը եւ մեղքի ճանապարհը, երկիրը քո պատճառով անիծված լինի եւ փուշ ու տատազգ բուսեցնի։ Եվ Տեր Հիսուսը այս անեծքը կրեց իր գլխի վրա, այս փշերը դրեցին նրա գլխի վրա եւ նրա արյունը սկսեց հոսել իր գլխից։ Եվան, որը Ադամի կողից էր առնված, եւ Եվան պատճառ եղավ, որպեսի այս մեղսագործությունը կատարվի, հանկարծ նրա կողը խոցեցին։ Եվ փրկագնեց Տեր Հիսուսը այն հանցանքը, որ մարդկությունը իրագործել էր։ Եվ Տեր Հիսուսը իր կյանքը վճարեց, որպեսի անեծքից ազատագրի։ Տեր Հիսուսն իր կյանքը վճարեց, որպեսի վերականգնի այն, ինչ որ Եդեմական պարտեզում մարդը իր ձեռքից տվել էր։ Եվ այս կարծեցյալ պարտությունը, որ տեսնում էին մարդիկ, որ պարտված Քրիստոս, պարտված Հիսուս, հանկարծ այս Հիսուսը պարտությունը փոխեց հաղթանակի եւ մեծ հաղթանակ տոնեց եւ ամեն իշխանություններին, տերություններին, պետություններին հնազանդեցրեց իրան։ Տեր Հիսուսը այն միակն էր, ով հարություն առավ մեռելներից։ Ինչի մասին էր խոսում հարությունը։ Երբ որ Տեր Հիսուսը մահացավ եւ դրվեց գերեզման, Սուրբ Գիրքն ասում է, որ նա գնաց դժոխքում եղող հոգիներին քարոզեց։ Տեր Հիսուսը իր հետ դժոխք տարավ այն բոլոր մեղքերը, այն բոլոր հանցանքները, որ մենք գործել էինք, եւ այս ամենը դրվեց դժոխքում, թողվեց դժոխքում, եւ Տեր Հիսուսը հարություն առավ մեռելներից։ Ինչի մասին է հարությունը Քրիստոսի։ Քրիստոսի հարությունը դա կյանքի մասին է, դա հույսի մասին է, դա ուրախության մասին է։ Եվ երբ որ մենք տեսնում ենք մահ, մենք միշտ տեսնում ենք կորուստ, միշտ տեսնում ենք ցավ, տեսնում ենք անհաղթահարելի թշնամի։ Եվ այս մահը, որ բոլոր ժամանակներում անհաղթահարելի թշնամի է եղել, հանկարծ տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսը հարություն առավ մեռելներից։ Նրա մասին խոսում է որպես մեռելներից հարություն առածներից Անդրանիկի։ Եվ այս Անդրանիկը, այս առաջնեկը, որ հարություն առավ, նա միակն է, որ այլևս մահը նրա վրա իշխանություն չուներ։ Մինչև իրեն հանկարծ տեսնում ենք, որ Տեր Հիսուսը Ղազարոսին էր հարություն տվել։ Տեսնում ենք, որ այն որբևայրու տղային էր հարություն տվել։ Տեսնում ենք, որ մի աղջկա էր հարություն տվել, փոքրիկ աղջկա։ Արդյոք նրանք իրենից առաջ հարություն չէին առել, բայց Տեր Հիսուսը, երբ որ հարություն առավ, նա միակն էր, որ այլևս մահը նրա վրա իշխանություն չուներ։
Ինչ էր սա նշանակում։ Մենք այս պահին գուցե մի քիչ առեղծվածային ենք տեսնում այս ամեն ինչը, բայց մահը պարտված թշնամի է։ Մահը վերջը չի, մահը որևէ մեկի ճակատագիրը չի եւ դատավճիռը չի։ Տեր Հիսուսն ասում էր. նա ով ինձ հավատում է, հավիտյան կապրի։ Որտեւ մահը ոչ միայն ժամանակավոր, այլ նաև հավիտենական ազդեցություններ, բայց Տեր Հիսուս Քրիստոսը իր հարությունով հաղթանակ տոնեց մահի նկատմամբ եւ մեկընդմիշտ լուծեց մահի հարցը։ Եվ մահը, որ մի ժամանակ Եդեմական պարտեզում կարծես թե մի վարակի պես տարածվել էր համայն մարդկության մեջ, եւ ամեն մարդու կյանքի վրա իշխում էր եւ տիրում էր եւ չկար մեկը, որ բրծներ մահի ազդեցությունից, այս վարակի ազդեցությունից։ Տեր Հիսուսը իր հարությունով տոնեց հաղթանակ մահի նկատմամբ եւ վերականգնեց այն, ինչ որ կորցրել էր Ադամը Եդեմական պարտեզի մեջ։ Բայց ինչ նշանակություն ունի սա մեզ համար։ Ինչ արձագանք կարող ենք մենք տալ Տեր Հիսուսի արածին։ Ուզում եմ կարդալ 2 Կորինթացիս 5-րդ գլուխ 15-րդ համարը։ Եվ ամենի համար մեռավ, որ կենթանի լինողները այլևս ոչ թե իրենց անձերի համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ։ Ինչ է նշանակում այս համարը։ Այս համարը բացահայտում է, որ քանի որ Քրիստոսը մեռավ ամենքի համար, Տեր Հիսուսը մեռնելով ամենքի համար իրավունք վաստակեց, որպեսի մենք այլևս ինքներս մեզ համար չապրենք։ Այլ խոսքերով ասած, Տեր Հիսուսը ամբողջական ընծայում էր պահանջում։ Ասում է. ես քեզ համար, դու ինձ համար։ Ես պատրաստ եմ քո բոլոր մեղքերը վերցնեմ ինձ վրա։ Եվ այս բոլոր մեղքերը վերցնելով ինձ վրա դատապարտությունը կրեմ քո մեղքերի, բայց դու պարտավորվում ես ապրել ինձ համար։ Եվ քո կյանքը այլևս քեզ չի պատկանում, որովհետև ես իմ կյանքով փրկագնել եմ քո կյանքը։ Դու այլևս քեզ չես պատկանում։ Եթե համաձայն ես, որ ես քո համար, դու ինձ համար, ուրեմն իմ ու քո համագործակցությունը կարող ենք համարել հաջողված։ Բայց եթե դու համաձայն չես, որ դու ինձ համար, թեև ես արել եմ քեզ համար, մենք չենք կարող ընդհանուր որևէ բան ունենալ, որովհետև մեծագույն սերը պահանջում է մեծագույն փոխադարձում։ Ամբողջական նվիրումը պահանջում է ամբողջական փոխադարձում։ Մենք կարող ենք ասել, ես ոնց որ թե չեմ զգում, որ Աստված ինձ սիրում է։ Քանիսներս կանք, որ իսկապես զգում ենք, հա գիտակցության մեջ գիտենք, որ Աստված մեզ սիրում է, բայց քանիսներս կանք, որ մեր սրտի մեջ զգում ենք, որ Աստված մեզ սիրում է։ Զգալու կարիք թեև կա, բայց պարտադիր չի, որ ես զգամ, որ Աստված ինձ սիրում է, որ հասկանամ, որ Աստված ինձ սիրում է։ Ինչու, որովհետև որպեսի տեսնեմ Աստծո սերը, բավարար է նայել այն գործին, որ նա արեց ինձ համար, որովհետև Աստված իր միածինը, իր թանկը, ամենաթանկը տվեց մեզ համար, որպեսի մեզ ունենա, տվեց, որ գնա անարգանքի, ստորացման, տառապանքի ու ցավի ճանապարհով, որ նրա վրա թքեն զինվորները, եւ Տեր Հիսուսը հանդուրժում էր սա, հանդուրժում էր, որովհետև նա երազում էր ունենա մեկին, ով իր համար համաձայն կլինի նույնպես կյանք դնել, որ ասի, քանի որ դու քո կյանքը դրեցիր ինձ համար, ես էլ համաձայն եմ իմ կյանքը նվիրել քեզ։ Եվ այսօր Քրիստոսի սերը, որ Աստված առաջարկում է, չի կամենում, որ օդից կախված մնա, այլ տեղավորվի ամեն սրտի մեջ եւ ամեն մի սիրտ կարողանա փոխադարձել Քրիստոսին այդ սերը։ Եվ սիրելի քրիստոնյա, ուզում եմ քեզ հիշեցնեմ, որ իմ ու քո կյանքը մեզ չի պատկանում այն օրից, երբ որ մենք համաձայնվել ենք, որ շրջադարձ ունենանք մեր կյանքի մեջ, շրջվենք դեպի Աստծուն դեմքով եւ աշխարհին մեջքով,
որտեղ մի ժամանակ մենք հակառակ ուղղությամբ էինք գնում, Աստծուն մեջքով էինք եւ դեմքով դեպի աշխարհն էինք, որ անում էինք այն, ինչ որ մեր միտքը եւ մարմինը կամենում էին, բայց երբ որ մենք շրջվել ենք Աստծուն եւ այլևս ասում ենք ես կամենում եմ քո հետևից գալ, Տեր Հիսուսն ասում էր, եթե կամենում ես, ես ուրախ եմ, որ կամենում ես իմ հետևից գաս, բայց պայման կա, որ պիտի անես, եթե որևէ մեկը կամենում է իմ հետևից գալ, պիտի իր անձը ուրանա, իր խաչը վերցնի ու գա իմ հետևից։ Սա հարության տոնի հետ ինչ կապ ունի, հարության տոնի հետ այնքան կապ ունի, որ Քրիստոսը հարություն առավ մեռելներից, կատարյալ հաղթանակ ապահովեց, բայց այդ հաղթանակն առաջարկում է յուրաքանչյուր մեկին եւ ասում է, եթե կամենում ես հաղթական կյանքով ապրես, քեզ համար պայման կա, դու պիտի հետևես ինձ եւ ապրես ինձ հետ։ Եվ այնձև ոնց որ ես իմ կյանքը դրեցի քեզ համար, դու էլ պատրաստ եղնես քո կյանքը դնես ինձ համար։ Քրիստոնեությունը հաղթանակի ուսմունք է եւ կյանք է։ Եվ եթե որևէ քրիստոնյա իր կյանքի մեջ կարծես թե պարտությունների մեջ է, ուզում եմ քեզ երաշխավորել։ Կարդացածս համարը Կողոսացիս 2-րդ գլխից երաշխավորում է, որ Քրիստոսը բացարձակ եւ կատարյալ հաղթանակ տարավ ամեն ինչի նկատմամբ։ Եվ Մատթեոս ավետարանի 28-րդ գլխի վերջի խոսքերի մեջ Տեր Հիսուսն ասում է. «Ինձ է տրված ամեն իշխանություն երկնքում եւ երկրի վրա»։ Չկա որևէ իշխանություն, որ դուրս լինի Տեր Հիսուսի վերահսկողությունից եւ կառավարումից։ Տեր Հիսուս ամբողջական իշխանությունը պահում է իր ձեռքերի մեջ եւ նա հաղթանակ է տոնել։ Եվ եթե կյանքիդ մեջ որևէ ոլորտում պարտություն ունես, Քրիստոսը կատարյալ հաղթանակի Աստված է։ Եվ Տեր Հիսուսը երբ որ կանգնել էր եւ աղաղակում էր, ասում էր. «Ես եկել եմ որպեսի գերիներին ազատություն տամ։ Ես եկել եմ որպեսի սրտով կոտրածներին բժշկություն տամ։ Ես եկել եմ որպեսի նրանք ովքեր սքավոր են նրանց ուրախություն հագցնեմ, ուրախության հանդերձ հագցնեմ եւ յուղովոցեմ»։ Եվ Տեր Հիսուսը հաղթանակ էր քարոզում իր ժամանակի մեջ եւ այսօր մեզանից յուրաքանչյուրին։ Եվ եթե որևէ ոլորտի մեջ մեր կյանքի մեջ մենք պարտություն ունենք, Քրիստոսի հաղթանակը դեռևս ուժի մեջ է։ Եվ Քրիստոսի իշխանությունը տարածում է կյանքի բոլոր ոլորտների վրա։ Եվ ուզում եմ քեզ ասեմ, մոտեցի Քրիստոսին եւ նրանից կարող ես համարձակորեն վերցնել այն իշխանությունը, այն զորությունը, որ պատկանում է իրեն։ Եվ ուզում եմ քեզ եւս մեկ անգամ բարի ավետիս տամ, որ ամբողջ աշխարհում բոլոր քրիստոնյաները իրար տալիս են։ Ու թեև քրիստոնյաներն են իրար ավետիսի լուրը տալիս, որ Քրիստոս հարյավի մեռելոց եւ օրհնյալ է հարությունը Քրիստոսի, բայց այս ավետիսը ոչ միայն քրիստոնյաների համար է, այլ ամեն մարդու համար է։ Եվ այս ավետիսի մեջ կա իշխանություն, կա պատասխան, կա զորություն ամեն իրավիճակի մեջ։ Եվ Աստծո լուծումը ամփոփված է Քրիստոսի հարության մեջ, որտեղ Քրիստոսի հարությունով մենք արդարացված ենք եւ կանգնած ենք Աստծո առաջ որպես արդարներ եւ որպես Աստծո բարիքը ընդունելու ընդունակ մարդիկ։ Քրիստոս հարյավի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Եկեք կանգնենք փառավորելու Քրիստոսին։ Մեր Փրկիչ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, որ դու համաձայնվեցիր ամենացածր ճանապարհով անցնելու, որ դու համաձայնվեցիր ամենաթանկ գինը վճարելու մեզ ունենալու համար, որ դու համաձայնեցիր տառապանքի ու ցավի միջոցով մեզ փրկագնել եւ մեզ երկինք տանել։ Շնորհակալ ենք քեզանից, որ մեզ ազատեցիր ադամական տեսակից, որ մեզ թլփատեցիր ադամական տեսակից եւ Քրիստոսի կյանքը լցրեցիր մեր մեջ։ Շնորհակալ ենք քեզանից, որ Քրիստոս Հիսուսի հարությունով մեզ արդարացրեցիր եւ քո առաջ կանգնեցրեցիր, ընդունող լինելու քեզանից այն բոլոր բարիքները, որ դու պատրաստել ես մեզ համար։ Շնորհակալ ենք քեզանից, որ դու Տեր ես եւ Թագավոր ես մեր կյանքերի համար, եւ մենք խոստովանում ենք, որ մենք պատկանում ենք քեզ, մեր կյանքը պատկանում է քեզ, եւ մենք ուզում ենք մեր ամբողջ կյանքի ընթացքում հետևել քեզ, ապրել քո կամքով եւ դու լինես մեզ Աստված եւ մենք քեզ համար որդիներ։ Օրհնյալ լինի քո անունը, մեր Տեր ու մեր Թագավոր Հիսուս Քրիստոսի անունով։ Մենք ամբողջ հավիտենականության մեջ պիտի երկրպագենք քեզ, բացարձակ այն բանի համար, որ մենք չունեինք որևէ արժանիք, բայց դու մեզ
հավիտենական կյանքի պարգև տվեցիր, դու մեզ որդեգիր արեցիր, դու մեզ քո սեփականը դարձրեցիր եւ մեզ այնքան բարիք տվեցիր, որ հավիտենականության մեջ անընդհատ պիտի տեսնենք ու շնորհակալ սրտով երկրպագենք քեզ։ Հիմա էլ փառավորում ենք քեզ ու ասում ենք հավիտյան արժանի ես Տեր տերերի եւ թագավոր թագավորնելու թագավորների առնելու ամբողջ պատիվը, ամբողջ փառքը ու մեծարանքը մեր կյանքի եւ խոնարհումը մեր կյանքի Տեր Հիսուսի անունով։ Ամեն։ Եկեք փառավորենք։ Աստված ժողովուրդ է մաքրում, Էմանուել է քայլում, Հիսուս Քրիստոս, մեղքի իշխանությանը վերջ, ազատ ենք մենք Քրիստոսի մեջ, հայր մեր քեզ փառքավենք, դու բարգետ ես, Քրիստոս արյա, Christos